Արցախի պետական արխիվը ոչ թե սկսել, այլ շարունակում է առավել մեծ ծավալով թվայնացնել արխիվում պահվող նյութերը։ Գործընթացը դեռևս 2007-ից էր սկսվել։ Արցախի պետական արխիվի տնօրեն Անահիտ Գրիգորյանը լավ է հիշում Արցախյան առաջին պատերազմը։ Այն ժամանակ էլ Ստեփանակերտն էր ռմբակոծվում։ Արխիվում եղած արժեքավոր փաստաթղթերի մի մեծ մասը ոչնչացվել էր։ Իսկ ահա Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ փաստաթղթերից կարևորները հասցրել էին տեղափոխել։ Անահիտ Գրիգորյանն է մանրամասնում։ Այս պատերազմի ժամանակ իհարկե բունկեր չունենք, որպես տեղափոխեցինք արտադրության նախարարության օգնությամբ, վերադասմալիազորման մին արտադրության նախարարությունն է։ Տեղափոխեցինք Հայաստանի ազգային արխիվը, դեռ հատկացրեցին, իրանց էլ շատ շնորհակալություն, ընտրեցինք ավելի արժեքավոր ֆոնդերը, այսինքն ազգային ժողովի արխիվային փաստաթղթերներ, քաղաքապետարանի, տնտեսական մատյաններ, բոլոր գյուղարանքների։ Մինչ պատերազմը թվայնացման աշխատանքը դանդաղ տեմպով էր ընթանում, համապատասխան սարքավորումների պակաս էր զգացվում։ Բարի մարդկանց շնորհիվ Արցախի պետական արխիվը հիմա տեխնիկապես համալրվել է եւ այսօր արդեն աշխատանքի կատարման արագությունը կրկնապատկվել է, ասում է Անահիտ Գրիգորյանը։ Վերեցինք դե տեղափոխելը այդքան էլ հեշտ բան չէր, խառը խուռ վիճակում էր։ Մեր աշխատակիցները իսկականից հայրենանվեր աշխատանք են կատարում, իրենց բարի խիղճ աշխատանքի միջոցով կարողացանք տեղավորել, տեղադրել, կարգավորել, մի օր էլ կանգչառավ այդ դիմատուների դիմում ընդունելը, պատասխանելը։ Աշխատանքային երուզերն այստեղ չի դադարում, անում են հնարավոր ամեն ինչ, որպեսզի ապագայում խուսափեն անցանկալի հետևանքներից։ Արցախի պետական արխիվի տնօրենը Արցախ լրատվականին արդեն իսկ ներկայացրեց, թե որ նյութերն են թվայնացման ավարտին հասցվում։ Ազգային ժողովը վերջացրել են, քաղաքապետարանը կիսով չափ են վերջացրել, մարդ գործկոմի փաստաթղթերն է սկսված, դրանից հետո կուսակցական արխիվն ինքն է կուսակցական արխիվի փաստաթղթերը։ Արցախյան երրորդ պատերազմը հանկարծակի բերեց շրջաներում ու սահմանամերձ գյուղերում բնակվող արցախցիներին, թեշկետերից տարհանվել էր պետք։ Անահիտ Գրիգորյանն ասում է, որ տարհանվածների մեջ մեծամասնություն են կազմում մարդիկ, որոնք անձնական փաստաթղթերն անգամ չեն հասցրել վերցնել իրենց հետ։ Այս օրերին էլ Արցախի պետական արխիվում օկուպացված շրջաներից տեղահանված մարդկանց հոսքը չի դադարում։ Մեր կողմից իրանց աշխատանքային գործունեությունը հավաստով փաստաթղթերն են ուզում, ասինքն որտեղ են աշխատել, աշխատավարձի չափ, աշխատանքային այդ հրամանները, քանի որ սա կենտրոնական արխիվակոչում, 10 տարուց մեկ մենք իրանց տեղափոխում ենք ստեղ։ Շենքային պայմաններն ու դրանում առկա տարածքը չեր հերիքում Արցախի բոլոր շրջանների բնակիչների արխիվային նյութերը պահելու համար, ասում է Անահիտ Գրիգորյանը եւ մանրամասնում, որ ազատ տարածքի առկայության դեպքում հիմա ձեռքի տակ կունենային ավելի շատ արժեքավոր փաստաթղթեր։ Եթե տեղը լիներ, հիմնականում երևի շատ արժեքավոր փաստաթղթեր ամնացել, օրինակ Հադրութում, Շուշիում, չենք կարողանում տեղավորել ստեղ, ստելաժների հարց կա, տնտեսական մատյանները, ամբողջ գյուղերի այդ ծխամատյանները մնացել է։ Էդ է շատ արժեքավոր, քանի որ վիճակագրական տվյալներն էլ ընդ բնակության քանակն էլ նշված, գյուղի աշխարհագրական դիրքը, տարածքը, ինչով են զբաղվել, տնտեսության ամբողջ կառուցվածքը, ամբողջ գործունեությունը այդ տնտեսականներում երևում էր։ Հիմա Հադրութին էլ այնտեղ մնացել, Շուշիին էլ այնտեղ մնացել, եւ դրանից մենք մեր ժողովուրդ շատ կտուժի։ Խնդրի լուծումը գտնելու նպատակով պետական արխիվը արդարադատության նախարարության հետ համատեղ դիմել են Արցախի նախագահին, որպեսզի քայլեր ձեռնարկվեն արժեքավոր փաստաթղթերը հետ բերելու համար։ Ապարդյուն, խնդիրը ոչ մեր պատճառով շարունակում է մնալ չլուծված։ Էրիկ Հակոբյան, Արցախ լրատվական։